Верч мадлан. Карове сражеш талко хапевич у нереванс кацрац кянкин. Те метацуме еш вурче има на вош. Паста тхтере дуе санс на хачу мянин. Карен ми аре ет пана. Инчи я мрчанем. Стош пахват скит. Хапеутян? Те давачанутян. Ինչի համար, Մադլեն? Ես քեզ կբացատրեմ ամեն ինչ։ Էլ ոչ մի բանի բացատրության կարիք չկա։ Ուզում եք նրան սպանել, բայց ես դա թույլ չեմ տա։ Ինչքան քիչ կամ ես հանդիպում։ Հայրիկ ջան, չեմ սպանել, խոսք եմ տալիս, դու գնա, հա, գնա, մենք մեր գործը շարունակենք։ Լավ, այդ դեպքում ես կգնամ, բայց հիշիր, նոր տարուն մեկս մյուսի սխալները պիտի ներենք։ Այո, անպայման կներեմ, Մադլեն, ներում եմ քեզ, ներում եմ։ Այդ դեպքում ես գնացի, հաջողություն ձեզ, ներող կլինեք։ Խնդրում եմ դուրս հանեք, հազ մեր պապիկին։ Դե ես գնացի, ավել պակասի համար ներողամին եղեք ձերում ես։ Դուրս եկեք, բայց գնացեք։ Ձեր գալի կամանորը շնորհավոր։ Ձեր ձերներ շնորհակալություն։ Ամենայն բարի ձեզ։ Ձեզ ճուն, դուրս եկեք։ Գնաց։ Լավ ժողովուրդ, վերջի դուբլնա, նկարում ենք ու գնում ենք տուն նոր տարի նշելու։ Սկսեցինք։ Ես քեզ կբացատրեմ ամեն ինչ։ Բացատրության կարիք չկա։ Ժամանակ եղբայրներով ես մեծն էի կյանքս անցավ ձեզ պահելով մի օրեկա բռնցրեցի ձեզ ծխելուց գոտիս հետ ծանոթացաք դուք մինչև լույս կուզեմ մեջքիս կանգնած լինի հորող պերս որ միասին բացահայտենք սև գործերը եղբայրներում դեռ անելու շատ բան ունեմ ձեռի հետ էլ Արմենոից ու երգում եմ Եղբայրը, ջան, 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 հովորավոր մի կոֆինի ձեզ խուրբան, մենք սերալ ենք, սերալ ձեր տան, նայեք, նայեք, նայեք ամիգան։ Հարուստ էի մի ժամանակ եղբայրներից Օլիգարխ էի, չէի վախենում ես ոչ մեկից Սերյալները ես ոնց անցան երազիս պես Կարոտում եմ կյանքի գինը ամեն օր ես Քաշի տեղ են դարել ինձ իմ եղբայրները Մտացում են սուտ են կուշակ Մեր հոգ պարը
մի ժամանակ եղբայրներով դու լացկան էիր դուլը կստված դու էլ բոյով ձեր հոր հաշվին հարստացա Բիլ Գեյցի պես կտակում եմ ունեցված կսու Մադլենին ես Մելովարը ճան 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 Կարեն հովարը կեզ խուրբան դու կրիմ ես կրիմը մեր տան Խառնակիչը մեր ապրելության Եղբայրները ջան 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 Հերուստադիտով քեզ կուրբան Մենք սեյալ ենք սեյալը ձեր տան Մեզ դիտում եք դիտեք Հավիտյան Մեզ դիտում եք դիտեք Հավիտյան Մեզ դիտում եք դիտեք Հավիտյան